Երկրին այսօր իր օրվա հյուրը հաղորդաշարի շրջանակում շարունակում է անդրադառնալ երկրի առջև ծառացած մարտահրավերներին, առկա թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական խնդիրներին, իհարկե այդ ամենը դիտարկելով աշխարհաքաղաքական ներկայիս զարգացումների տեսանկյունից։ Այս ամիսներին շատ է քննարկվում Արցախյան հիմնախնդրի լուծման հնարավոր կամ երբեմն նաև անհնարին թվացող տարբերակները, այս ամենը մեր համընդհանուր հասարակության բոլոր շերտերի ներգրավմամբ քննարկման թեմա է եւ այդպես էլ պետք է լինի։ Արցախի ազատագրմանը մասնակցածների արյան գնով հայրենիքի այդ կտորը վերադարձածների սխրանքը ոչ մի սերունդ չի կարող հաշվի չառնել։ Բոլորս միասին ենք նայում մեր երկրի շուրջ բոլորը կատարվողին եւ քննարկում մեր անվտանգությանը սպառնացող գործոնների հարցերը։ Առավել քան բնական է, որ բոլորիս ուշադրության կենտրոնում է նաեւ գործող կառավարության գործունեությունն ու պատկերացումները ազգային անվտանգության ամրապնդման ուղղությամբ։ Կառավարությունը դա որոշակիորեն ամրագրել է իր ծրագրում, որն այլևս իրավական ուժ է ստացել խորհրդարանի հաստատումից հետո։ Այս ծրագրի այս հատվածի շուրջ էլ հասարակության լայն շրջանակ ընդգրկած դիսկուս է ծավալվել, լսում ենք և գովերքողներին, և քննադատողներին, և որոշ մտահոգություններ արտահայտողներին։ Առաջիկա րոպեներին էլ կզրուցեմ Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի անդամ Արմեն Ռուստամյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ռուստամյան։ Կառավարության գործունեության ծրագրի վերաբերյալ դաշնակցության իրականացրած վերլուծության հիմքում նաև կան կետեր, որոնք դուք բարձրացրել եք նաև անցած տարի և առաջին հերթին նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Շատ մտահոգիչ կետեր են։ Շատ են այդ կետերը։ Գիտեք, ես եթե համառոտ լինենք, ես պիտի ասեմ, որ իրականության հետ, հայկական իրականության հետ, նրան բնորոշ գլխավոր մարտահրավերների հետ այս ծրագիրը էական կապ չունի ըստ էության։ Այսինքն այդ իմաստով կարելի անգամ Հայաստան բառը հանել, ուրիշ երկիր դնել, ելի նույն բաները մեծ մասամբ կարելի էր գրել։ Իսկ իրականությունը ինչու՞մն է կայանում, որի մասին մենք բազմիցս խոսում էինք, ասում էինք, որ կան մարտահրավերներ, որին պետք է համապատասխանի այս նոր շարժումը, կա խոստումներ, որը տրվել է ժողովրդին, որին պետք է համապատասխանի այս ծրագիրը։ Իրականությունը շատ պարզ է եւ այն կապված չի թե ով է իշխանության գլխին։ Դա Հայաստանի եւ Արցախի արչեւ կանգնած այն պարզ իրողությունն է, որ Հայաստանը եւ Արցախը գտնվում են շրջափակման մեջ, գտնվում են պատերազմական վիճակում։ Հայաստանը չունի դեպի ծով ելք։ Եվ ուրեմն երկու հիմնական մոտեցում է մինչև հիմա քննարկվել, եւ մեր միտքը, հայ միտքը այդ երկու իրողությունների հետ է միշտ առնչվել, եւ երկու բանաձև կա, որից մեկը պաշտպանում ենք մենք, մյուսը պաշտպանում էր ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը։ Դա պարզ խոսքով մենք ձևակերպել ենք, երկիրը պետք է զարգանա, չզիջելով իր հիմնական խնդիրները, իր շահերը կենսական եւ սերունդների իրավունքները։ Մեկն ասում է, որ անհնար է այս պայմաններում զարգանալ չզիջելով, պետք է զիջենք, որպեսզի պատերազմը ավարտվի, ազատվենք պատերազմից, շրջափակումը ավարտվի, ազատվենք շրջափակումից, որ կարողանա երկիրը շնչել եւ առաջ գնալ։ Մյուսը, որը մենք ենք, ասում ենք, որ դա հայտնի չի, ինչքան նախ կտեվի, եւ դրա գինն ի՞նչ է, որ մենք եթե պիտի զիջենք, ի՞նչը պիտի զիջենք, եւ արդյոք եթե մենք զիջելով պետք է զարգանանք, ի՞նչ իմաստուն ընդհանրապես այդ զարգացումը, եթե մենք մեր կենսական շահերից պետք է հրաժարվենք, Արցախի հայ-թուրքական հարաբերություններ, որտեղ մենք ունենք լրջագույն խնդիրներ եւ սերունդների իրավունք, որը պետք է մենք պահպանենք, եւ մեր խնդիրն այն է, որ պետք է զարգանալ չզիջելով, ուրեմն պետք է քո կառավարության ծրագիրը լինի այնպիսին, որ դու պիտի ցույց տաս, թե ինչպես կարող է երկիրը զարգանա առանց զիջելու իր հիմնական այս շահերը, որոնք որ կապված են Ղարաբաղյան հակամարտության հետ, հայ-թուրքական հարաբերությունների հետ։ Եվ այդ առումով ադեկվատ չի այս ծրագիրը բացարձակապես այդ խնդրին։ Դրա համար եմ ասում, կարելի է հանել, ասենք, Հայաստան բառը եւ այնտեղ ուրիշ երկիր, Ուզբեկստան գրել եւ ելի նույն բաներն էստեղ կարելի է գրել։ Բայց չկա այն ծրագիրը, որը նախ ռազմավարական պետք է լիներ, 5 տարվա մասին ենք խոսում։ Սա մարտավարական ծրագիր չի, ռազմավարություն է, 5 տարվա տեսլականը հեռանկար աչքի առաջ ունենալով։ Ուրեմն դու պետք է ցույց տաս, որ դու պետք է կարողանաս քո ռեսուրսը ձևավորել այնպես զարգանաս, որ որևէ մի ճնշում Ադրբեջանի կողմից կլինի, Թուրքիայի կողմից կլինի, միջազգային տարբեր կողմերից կլինեն, քեզ չպիտի բերի նրան,
որ դու զիջես քո շահերը, որ ցույց տաս, որ դու կարող ես այս պայմաններում էլ զարգանալ եւ հանձնառու լինի այդ կառավարությունը, որ գտնելու է այդ ռեսուրսները զարգանալու այդ պայմաններում։ Եվ սրա մասին մենք խոսել ենք, սա ի՞նչ է նշանակում։ Սա նախ նշանակում է համապատասխան արտաքին քաղաքականություն, որտեղ դու պիտի հստակ ասես, որ կա կարմիր գիծ, որից Հայաստանը չի նահանջելու, դա Ղարաբաղի խնդրով է, հայ-թուրքական հարաբերություններով է, հստակ ուղղություն է ուրեմն սա տալի արտաքին քաղաքականության մեջ։ Ներքին քաղաքականությունը դու պետք է բերես նրան, որ քո ի՞նչ է նշանակում չզիջել։ Դու պիտի ապացուցես, որ այն ռեսուրսը, որը դու ունես, իսկ այդ ռեսուրսը մենք համարում ենք բավարար, այսօր 42000 քառակուսի կիլոմետր հայկական տարածք կա, այդ բավարար է, որպեսզի այդ ռեսուրսը դու արդյունավետ օգտագործելով կարողանաս զարգանալ առանց զիջելու։ Եվ սա նշանակում է նաև, ուրեմն չպետք է դիտես դա բեռ, որից պետք է ազատվել, ազատագրված տարածքները բեռ չեն, ընդհակառակը զարգացման հնարավորություն են, վերաբնակեցման խնդիր եւ այլ հարցեր դու պետք է մշակես այդ տարածքները, որոնք բարձի թողի վիճակում են, խոպան վիճակում են, ներդրումներից ենք խոսում։ Մենք իգտերս այս ամենը պետք է ցույց տանք, որ մեր տարածքում հենց այդ ռեսուրսները կան, որոնք adekvat չի օգտագործվել։ Երկրորդ հարցը, որ մենք պատերազմի մեջ ենք, ուրեմն պետք է ունենանք բանակ, որը մշտական պետք է պահպանի մեր անվտանգությունը։ Ասկ բանակ հայեցակարգը նկատի ունի։ Հիմա այո, դրան եմ գալիս, այսինքն մենք պետք է բերենք նրան, այն մեր երկիրը պետք է այն զարգացման մեջ դրվի, որ բանակը ոչ թե դառնա մեր վագոն, այս գնացքի մեջ ծանրակաշ վագոն, այլ պետք է դառնա լոկոմոտիվ, առաջ տանելու տնտեսությունը։ Եվ կա դրա օրինակը, մասնավորապես Իսրայելը, որը ինչքան ժամանակ է պատերազմի մեջ է եւ կարողացել է այնպիսի ռազմաարդյունաբերական համալիր ստեղծել, որ բանակն իրեն օգուտ է բերում։ Տնտեսությունը ոչ թե ծանր բեռը նստած տնտեսության վրա, այլ տնտեսությունը առաջ տանող լոկոմոտիվ է դառել։ Այդպիսի խնդիր չկա ձևակերպած։ Եվ ուրեմն դա միտումնավոր է դեպի պարոն Ռուստամյան համարում, այսինքն ազբանակ հայցակարգի չնշելը կառավարության ստրագրում։ Չեմ կարծում միտումնավոր է, բայց ես ավելի շատ հակված եմ մտածել, որ այդ ձևի խնդիր դնող էլ չկա։ Այսինքն այն թիմը, որը այս ծրագիրը գրել է, այսինքն այս խնդիրները չի էլ տեսել իր օրակարգի վրա։ Այդ լրջությունը, այդ մարտահրավերների գիտակցումը չունի։ Եվ սա է հարցը, որ իմ համար ամենամեծ հարցը թե արտաքին քաղաքականության մեջ, թե ներքին քաղաքականության մեջ վերջում հանգում է նրան, թե որ թիմն է այս ամեն ինչը կատարելու, որ ասում ենք գլխավոր հարցը, ասում ենք կադրեր են ամեն ինչ որոշում, ստեղից գալիս է մյուս հարցը, այն կադրերը արդյոք ընդունակ են այս ամենը ճիշտ գնահատելու, այդ գնահատելուց հետո ընդունակ են այդ լուծումները գտնելու, հասկանում են ինչպիսի լուրջ խնդրի առաջ է այսօր Հայաստանը կանգնած, եւ այդ մարտահրավերները լուծելու համապատասխան թիմ այսօր կառավարությունը որպես այդպիսին գոյացրել է թե ոչ։ Ես տեսնում եմ, որ ոչ, որովհետեւ բոլորովին այլ հարցերով են զբաղված, օրներքի մասին, ես իմիջ հարցեր, ուստի ամեն մի վարկյանն այսօր կարևոր է այս իմաստած խնդիրը լուծելու համար, որ դու պիտի կարողանաս տնտեսությունդ քո սեփական ռեսուրսների վրա կառուցելով ցույց տալ աշխարհին, որ դու կարող ես 42000 քառակուսի կիլոմետրում զարգանալ, անկախ դրանից, որ այս շրջափակում ինչքան կտևի եւ պատերազմով թող չվախեցնի Ադրբեջանն ու Թուրքիան մեզ։ Դուք համարում եք, որ ֆեյքային, այսպես կեղծ օրակարգ է այս հիմնական հարցերը երկրորդ պլանում։ Եթե այս հարցը չկա, ես պարզ եմ ասում, չէ՞, այսինքն պարզ է, որ մենք պատերազմի մեջ ենք, պարզ է, որ մենք շրջափակման մեջ ենք, ինձ թվում է պարզ չի այդ գրողներին, որ այդպիսի վիճակում է Հայաստանը, եւ ուրեմն մյուս տարբերակը կարող է լինել, չեն ասում դրա մասին, բայց գնում են նույն ճանապարհով, ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, Սերգո ջան, լավ չես ապտի, քանի Ղարաբաղի հարցը չի լուծվել, ուրեմն պետք է գնանք զիջենք, որպեսզի երկիրը կարողանա զարգանալ, ուրեմն եկեք հասկանանք ի վերջո իսկապես որ ռազմավարությունն է Հայաստանը որթեգրում։ Մեր ասածը, թե այն, ինչ որ մենք մի անգամ փորձել ենք ու դրանից հրաժարվել ենք։ Համենայն դեպս կառավարության ծրագրից դուրս չէ պատրույցներից մեկում, վարչապետը դուք էլ կհիշեք, որ հայտարարեց, թե տարածքներ խաղաղության դիմաց տարբերակը նույնիսկ չի էլ քննարկվում, դա պատասխան էր ադրբեջանական Ալիևյան հռետորաբանությանը, թե ներքին հարց տվողներին։ Երկու հայտարարություն, որ իսկապես մեզ գոհացնում է, կատարել է վարչապետը, որը հույս է ներշնչում, որ երևի այդ զարգանալ չզիջելով տարբերակը այդ ու ամենայնիվ մտքում ունի և մյուսի մեջ չի հայտնվելու, որը փորձարկվել է, առաջինը հենց դա է, որ այո, մենք չպիտի քննարկենք որևէ բանաձև տարածքներ խաղաղության դիմաց, հենց է, տետ է, տարածքներ խաղաղության դիմաց նշանակում է զիջենք, որ զարգանանք,
Այդ այն ինչ որ նույն Ալիևն է ասում։ Տեսեք, նա ճիշտ հակառակն է, չի ասում։ Ալիևը եւ Թուրքիան ասում է Հայաստանը զարգանալու հնարավորություն չունի, քանի մեր տարածքները մեզ չի վերադարձրել, քանի Ղարաբաղի հարցը չի լուծել այնպես, ինչպես իրենք են պատկերացնում, եւ այս մեր քաղաքականությունը արդյունք է տվել, եւ Հայաստանում տեղի ունեցող այս իրադարձությունները ապացուցում են, որ մենք այն քաղաքականությունը բլոկադայի, շրջափակման, պատերազմի սպառնալիքի, որ անընդհատ դրել ենք Հայաստանի վրա, տվել է արդյունք, որ տեսեք, որ իրենք էլ հասկացան, որ այլևս այդ ձևով զարգանալ հնարավոր չի։ Եվ եթե նոր իշխանությունները դա չգիտակցեն, կարժանանան նախորդ իշխանությունների ճակատագրին։ Դա Իլհամ Ալիևի բառացի հայտարարություններ են անդադար։ Այսինքն իրենք ասում են, որ պիտի ուզում եք, եթե զարգանաք, զիջեք, ճամփաները կբացենք, դուք շրջափակումից դուրս կգաք, նավթ ու գազի փոխադրամիջոցները ձեր միջոցով, ձեր տարածքով կլինեն եւ այլ եւ այլ։ Էս է ասում ինքը։ Մենք էլ ասում ենք, դրա գինը ո՞րն է, որ մեզնից ուզում է։ Բարձր չէ, որ գինն է ուզում, Ղարաբաղն ամբողջությամբ տանկիր անց։ Այսինքն հանձնվենք, որպեսզի պատերազմն ավարտվի, էս է ասածը։ Մենք դրան պետք է հակադրենք այն, ինչ որ ես ասացի, եթե մենք արժանապատիվ ուզում ենք մեր երկիրը եւ ժողովուրդը զարգացնենք, առաջ տանենք, ուրեմն պետք է բացատրենք բոլորին եւ ցույց տանք քայլերով, ոչ թե միայն հայտարարելով, որ ինչքան էլ ուզում եք դուք այդ շրջափակումը շարունակեք, սրանով մեզ ծնկի չեք բերելու։ Մեզ պատերազմը մի վախացրեք, որովհետև մենք այնպեսի մի տնտեսություն ենք ձևավորել, որ մեր 42000 քառակուսի կիլոմետր ընդհակառակը կենսական անհրաժեշտության մեր բոլոր կարիքները բավարարում է։ Այդ նշանակում է մեր տնտեսությունը պետք է ինքնաբավության վրա կառուցվի, այդ խնդիրն էլ չկա դրած։ Չկա դրած հարց, որ մենք մեր տնտեսությունը զարգացնում ենք ինչ ուղղությամբ։ Այդ կարծիքով հիմնականը հենց այդ զարգանալ չզիջելովի հիմնական բանն է, որ տնտեսությունը պետք է ինքնաբավության վրա կառուցվի։ Այսինքն դու պետք է ապրանքատեսակների ցանկ անես, որով հստակ ասես, որ ես այս ապրանքատեսակներով միտեղ դառնում եմ 100% ինքնաբավ, մյուսով 70, մյուսով 60, այսօրվա վիճակը գրանցես ու տեսնես, թե երբ ես հասնելու առավելագույն արդյունքին։ Որ ասեմ, դա հնարավոր է, շատ պարզ օրինակ կա, բոլորը գիտեն, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, որ այսօր ազատագրված տարածքների 1/3-ն է իր տարածքով, 37%-ն է ապահովել Ադրբեջանի ԽՍՀ-ը, ՄՍ-ի, ԿԱԹ-ի եւ գյուղմթերքների։ Ադրբեջան, որը 3 անգամ ավել բնակչություն ունի, տարածք, որը 3 անգամ պակաս է եղել այսօրվանից ազատագրվածների համեմատությամբ, որ 12.5000 քառակուսի մետր է, կիլոմետր է, ապահովել է այդ 36-37%-ը։ 3 անգամ ավել է հիմա տարածքները, բայց չեն ապահովում ոչ թե 37%-ը, այլ չնչին ինքնաբավություն ենք ցույց տալիս։ Այսինքն մենք ունակ ենք իսկապես այս տարածքներով ոչ միայն ապահովել մեր կարիքները, ինքնաբավությունը գոնե այդ ապրանքատեսակներով, ՄՍ-ի, ԿԱԹ-ի օրինակի համար գյուղմթերքների տարբեր տարատեսակների, այլ արտահանել։ Արտահանումից են խոսում, բանից են խոսում։ Ինչն էս արտահանում, եթե դու չես դրել ինքնաբավության առնվազն ապահով, արտահանումը նա այն, ով որ ինքն իրան ինքնաբավ է դարձրել, ու հետո մտածում է արտահանման մասին։ Ուրեմն հլը էս մարդուն չթրած հոպ եք ասում, մի հատ ինքնաբավության խնդիրը լուծեք, հետո արտահանման մասին խոսենք։ Այո, արտահանումն իհարկե մեր ապագանա, բայց անհրաժեշտ քայլը, որ պիտի կատարես, ինքնաբավությունը տապահովելն է։ Այս սա չի դրված հիմքում, դրա համար եմ ասում, այս ծրագիրը Հայաստանի իրականության մասին չի։ Սա ինչ-որ թափառող գեղեցիկ կարող է թիթեռնիկ մտքեր հավաքվել են, հավաքածու են սարքել։ Եվ իրար հետ կապ չունեն, կապված չեն այդ հաստատումները, հայեցակարգ չի երևում։ Ծրագիրը պետք է հայեցակարգված լինի, մի բաժինը մյուս բաժնի հետ կապված լինի, լրացնի, մեկը մյուսին հզորացնի, որ երկիրը ընդհանրապես հզորանա եւ զարգացումը երևա։ Այդպիսի բան գոյություն չունի, ցակուցրի մտքեր են։ Եթե հլանորոշությունները մի կողմից, իսկապես ճիշտ էր ասում, նույն Հրանտ Բագրատյանը շատ դիպուկ ասել, այն ինչ որ ասում է կոնկրետա ճիշտ չի, այն ինչ որ ճիշտա կոնկրետ չի։ Այդ հլը մի բաղադրիչնա գնահատման, բայց ես ասում եմ, սա ընդհանրապես Հայաստանի եւ հայ իրականության մասին չի այս ծրագիրը։ Ասում եմ, հանեք Հայաստան բառը, դրեք Ուզբեկստան, բացառությամբ մի քանի տողերի կարելի է Ուզբեկստանի ծրագրում էլ գրել։ Բարո Ռուստամյան, համարում եք, որ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների միջև նոր ռազմավարական համաձայնագրի անհրաժեշտություն կա այժմ։ Հիմա տեսեք, մյուս խնդիրը հենց այդ է, քանի որ մենք հայացակարգված ենք մոտենում մեզ ամեն ինչին։ Մենք հասկանում ենք, որ այո, մենք պետք է կարողանանք զարգանալ չզիջելով, եւ սա նշանակում է, որ պատերազմական վիճակում գտնվելը երկար կարող է տևել, եւ դու պարտավոր ես ապահովել քո կենսունակությունը այդ պայմաններում,
Ուրեմն սա նաև նշանակում է նոր կոնցեպտի վրա հիմնել ընդհանրապես բանակը։ Ազգ բանակ գաղափարախոսությունը հենց այդ էր։ Ազգ բանակն ինչ էր ասում, հենց նախ պետք է բանակը դառնա լոկոմոտիվ, ոչ թե ծանր վագոն տնտեսությանդ մեջ, հետ էտ է նշանակում, ռազմարդյունաբերական համալիրի մաս պետք է կազմի, նա սպառող չպետք է միայն լինի, այլ պետք է նաև իր խթանը, իր հնարավոր լուման բերի տնտեսության մեջ, եւ ես ասում եմ, հակառակը կարող է նաև ինչպես Իսրայելն է հասել դրան, պոզիտիվ մեծ դեր ունենա զարգացման իմաստով, եւ այդ առումով նաեւ դու փոքրաթիվ ես, դու պետք է վերես նրան, որ իսկապես ժողովուրդը եւ բանակը միահյուսված լինեն, թիկունքը եւ ճակատը պետք է միահյուսված լինեն, ազգ բանակի իմաստը այդ է, մանավանդ երբ որ մենք ունենք 15 առնվազն գյուղ այսօր, որ սահմանապահ գյուղ են, սահմանի վրա չեն տարբերվում որևէ ձևով, որևէ զինվորական միավորից։ Օրինակ Մովսես գյուղը եղել են բազում անգամ, ազգ բանակի դասական օրինակ է։ Այսինքն այնտեղ պետք է ամեն մի գյուղացի ցանկացած պահին դառնա զինվոր։ Եվ նա պետք է իր զենքն ունենա, եւ պահված մի տեղ, ինչպես օրինակի համար Շվեցարիան, պատկերացնեք Շվեցարիայի նման երկիրը, որը այս խնդիրները չունի, համաժողովրդական բանակի վրա է կառուցել իր պաշտպանությունը։ Եթե դուք էլ հատուկ նշում եք, որ ծրագրում չի կարևորվում կամավորականների եւ աշխարհազորայինների պետության անվտանգության ապահովման այդ գործում։ Իհարկե, մենք պետք է վաղը, ես քառորդյա պատերազմ եղավ, այսքան խոսում են դասերի մասին։ Բառաճի գլխավոր դասը հենց այդ էր, եւ դրա վերաբերյալ մենք քայլեր կատարեցինք, դժբախտաբար մնաց կես ճանապարհին։ Եվ 2016-ի ապրիլյան պատերազմից հետո այդ 2016-ի առաջավորից ընդեղ ենք եղել։ Պայստազորի գումարտակն է ակնարկում։ Այո, երբ որ տեսանք ինչ կատարվեց, հախուրն մարդիկ գնացին իրենց նվիրվածությամբ, հայրենասիրությամբ առաջի գից, բայց չգիտեն ինչ անեն։ Եվ շատ էլ նաև զոհեր տվեցինք այդ պատճառով, ասեմ ձեզ։ Եվ չգիտեն, որովհետև ամեն մեկ ինչ գործ պետք է անի, պատրաստ են արդյոք այսօրվա պատերազմը բոլորովին նոր խաղի կանոններ է ենթադրում։ Մենք սրանից հետո ասեցինք, եկեք պատրաստենք, մենք ունենանք մոտ 10,000, 15,000, 20,000 աշխարհազորային, որը պարբերաբար մարզվի, կոնկրետ տարածք իրեն հատկացվի, որ իմանա ինքը այդ տարածքին տիրապետի, երբ որ հանկարծ Աստված մի արած թե նորից այդպիսի բան եղավ, արդեն այդ մարդիկ պատրաստ գնան իմանան ինչ մարտական խնդիր պետք է լուծեն։ Եվ դրա քայլերն արեցինք, մոտ 650 մարդ արդեն մենք հավաքել էինք։ Ասում են, եթե պետք է աշխատեր սերտաճած բանակի հետ, այսինքն ոչ թե միայն զորա շարժ կատարվեր, վերջի օրը մոբիլիզացիա հայտարարվեր, այլ կոնկրետ մարդիկ չեն ծառայում պայմանագրային ոչ պարտադիր, այլ այո, լիներ աշխարազոր, որը մեր թիկունքներ ապահովելու, լիներ մեր պահեստազոր, եւ ինքը հենց անհրաժեշտ էր լինում, գիտեր ինչ աներ, ինչ մարտական խնդիրեր լուծի, եւ այս խնդիրը կասեցվեց, բայց մենք այս ծրագրի չենք հրաժարվել։ Այո, կամավորների եւ աշխարազորի պահեստազորի խնդիրը հենց նույն ազգ բանակ կոնցեպտի կարևոր բաղադրիչն է, հենց մեր իրավիճակից բխող պարտադիր քայլը, որը մեր կառավարության ծրագրի մեջ բացարձակապես դա չի երևում։ Նաև նշում եք, որ սկզբունքային նշանակություն ունի ազգային անվտանգության նոր ռազմավարություն մշակելու հարցը, որի մասին նույնպես ծրագրում անդրադարձ չկա, դուք դրա մասին եւս մեկ անգամ բարձրաձայնեցիք, ընդհանրապես կառավարության ծրագրում վարչապետն էլ նշում էր, որ շատ բաներ այո, մանրամասն չեն գրե, բայց հաշվի առնում ենք։ Գիտեք, Աստված տա այդպես լինի, ասում եք քիչ են գրել, շատ մեր գլխում է, բայց ես տեսնում եմ սումբուրա գրած, սա իրար հետ կապ չունեցող է մի հատվածը մյուս հատվածի հետ, հայեցակարգ չի երևում, հասկանում եք ինչն է ամբողջ խնդիրը, որ ասում եմ թափառող գեղեցիկ թեկուզ մտքեր հավաքված է մի հատ հավաքածու ժողովածու է սարկած, եւ ես այդ եմ ասում, չկա հստակ մենք ինչ նպատակով ենք մեր տնտեսությունը զարգացնելու, ինչ ծրագրով ենք մենք բերելու նրան, որ Հայաստանը չի զիջելու իր ռազմավարական շահերը, բայց կարողանալու է զարգանալ եւ այդ հանձնառությունը ստանձնում է այսօրվա կառավարությունը։ Այս գլխավոր հարցերի պատասխանը չկա։ Սա մեր խնդիրը։ Դրա համար եմ ասում, հայկական իրականության հետ այս ծրագիրը մեծ մասով, խոշոր մասով կապված չի։ Շնորհակալ եմ, պարոն Ռուստամյան, մեր հրավերը ընդունելու համար եւ այս հեռուստատաղավարում հյուրընկալվելու։ Մեր երկրի, մեր երկու հանրապետությունների անվտանգության ապահովման մեխանիզմում կառավարության ծրագրով նախանշված անելիքի արկա մարտահրավերների այս ամենի շուրջ էլ մտահոգությունների մասին խոսեց եւ գործադրի այդ փաստաթղթի մի շարք կետերը քննադատեց Դաշնակցության բյուրոյի անդամ Արմեն Ռուստամյանը, կշարունակենք րոպեներ անց։